Ale ten menes vartani ka hare vani kalishin nastas vobshe mountain and parts no michos no parts no michos no maras no vartani ket inch sanam ara sma akhper matnam saras tun tenam akhper kharosh nakuno era mol nakuno papa tatu nakuno no badu inch sanam smese hele jajam tali sen santani ki galhi Ես նկարչության ժամին ոբշեմ ես Վարդանիկը բեսսապտ սիրուն նկարը նկարացելում, սնգել մարգում գալի ասմը, բայ Վարդանիկ ճան, ես իշ լավ ես նկարել, ասմը, ավարտել ես արդեն նկարը, ասմը չէ ենգել մարգու, Անորենը տենումը գալուս հանգեր մարգու ասմը, չի է գերեխային ծեզումը ապտակում, ինչ է հել, ասմը պարոն տնորենը, լեկեք Վարդանիկին հարցրեք նկարն ավարտելը, տնորենը գալի ասմը, Վարդանիկ նկարը ավարտել ես, ասմը չէ պարոն տնորեն, ասմը ես մի հատ էլ կապուտով վերջում ծածացնեմ ու վսյու, տնորենն էլ մի հատ թարթաթելոշ տալիս էր, ասմը լավ արա չեք ուզում կապուտով, ես է կարմիրով կծծացնեմ Ես ընկեր Մարգոն հարցնում ասմա երեխաներ, այ օրինակ ում ծնողը ինք յուրը հատկություններ ունի։ Ես Վարդանիկը ըլլում կայնում ասմա իմ պապան Գրոմիկը։ Սա ոբշում ես ընկեր Մարգոն զարմացած բրնում ծնողը կանչում։ Ես Վարդանիկի մերն ա գալի, ասմա ձեր երեխային հարցնում ենք ասմենք պապատ ինչ ա ասմա Գոմիկ, ասմա դեմբիլ քեզ հազար անգամ ասել եմ Գոմիկ չի գնոմիկ։ Փիլիսոփայության ժամին ոբշում ես դասախոսը հարց ա տալի ասմա Ով կարա ասի, ամենաթեթև բանը ո՞րն է, ես Վարդանիկը ձեռը բարձրեմ, ասում եմ ո՞րն է տղա ջան, ասում եմ կլիրը, ասում եմ ո՞նց, ասում եմ դե ամենաթեթև մտքից է կարա բարձրնա, դասախոս ասում եմ, պրինցիպի ճիշտ ասում եմ, ով կարա ասի, ո՞րն է ամենածանր բանը, ես Վարդանիկը ձեռը բարձրեմ, ասում եմ ասա տղա ջան, ասում եմ կլիրը, ասում եմ ու այդ ո՞նց, մտե ով ո՞նց ուզում է իրան դեմը ճղի, որ մտքին չէ լավ բարձրնալու, չի բարձրանալու Դասախոս ասում է, լավ, էդ էլ կարարել է, տղա ջան, ասում է, իսկ հիմա ով կարա ասի, ես Վարդանիկը ձեռը բարձնում, առանց հարցը լսելու ես դասախոսը գժված ասում է, ասում է, դե քուն իրար ես, գյոզալ փիլիսոփայություն առարկան սարքիր կլրագիտություն։ Ուրեմն ես լսարանում տգլոր տղամարդու արձան ա լինում, բարձր տեղ էլի դրածելու, դասախոսը մտնում է նրս տենում այս արձանի կլիրը չկա ոչ, գժված ասում է, սովա իրա որով էլ ես արձանի կլիրը ջարդել Եկել աղջկեքիս մեկը գորում ասմա, դժվար ինչ-որ մեկի որըտ է ասաց, լրետի հաստատ բերինով են պոկե։ Ես Վարդանիկի հերը Եգիպտոսի զանգումը տղուն, ասմա, տղա ջան, ինչ ես անում տունը առանց մեզ, ասմա, դե ոչ չի բան, պապ, ասմա, լսել եմ լրբերի ես, ա, բերում տունը ինչ-որ, ասմա, չէ, պապ ջան, չկա տենց բան, բա ինչ եք անում, տղեքով աղկվում, խմում, մմում եք, ինչ եք անում, Մտո չի այ պապ ջան չկա տես բան։ Արա ասում են նատ որ դոտես դարմ այդ կյադ այս մեծնում արա։ Ես Վարդանիկը զուգարանը նստած մի ձեռով ծխմա, մի ձեռով ժաշտելու ցալնում, մեկ էլ ոնց ալնում, հերը դուրը բացումա, վախից մի անգամ իս պավիրոզը պամ ասեսում, վայ պապ դու էիր։ Մի խոսքով էսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, միշտ նոր հանդիպում։